Վրաստանի պաշտպանության նախարարությունը 3 պաշտոնապես տեղեկացրել է։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը դեռ հուլիսին է հաստատել, որ մասնակցելու է Agile Spirit 2017 զորավարժությանը։ Ընդ որում վրացական ռազմական գերատեսչությունը վերահաստատում է իր դիրքորոշումը։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը զորավարժության նախորեին է հրաժարվել մասնակցությունից առանց պատճառը նշելու։ Այս մասին Ազատությանը գրավոր տեղեկացրել են Վրաստանի պաշտպանության նախարարության ռազմավարական հաղորդակցության և հանրային կապերի դեպարտամենտից։ Վրաստանի պաշտպանության նախարար Լևան Իզորյային Ազատության ուղարկած հարցմանի պատասխան նշված դեպարտամենտից հայտնել են։ Մեջբերում եմ. Համաձայն 2016 թվականին հաստատված 2017 թվականի ծրագրի Agile Spirit 2017 անվամբ ԱՄՆ Վրաստան զորավարժությունը միջազգային մասնակցությամբ ծրագրված էր անցկացնել 2017-ի սեպտեմբերի 3-ից 12-ը։ Ամերիկյան կողմի համաձայնությամբ Վրաստանը սույն թվականի փետրվարի 2-ին հրավերներ էր ուղարկել տարբեր երկրների ներառյալ Հայաստանին զորավարժությանը մասնակցելու համար։ Զորավարժությունը ծրագրվում է համաժողովի ցիկլերի միջոցով, որոնցից կարևորագույնը վերջնական պլանավորման համաժողովն է, ուր հրավիրված երկրները վերջնականապես հաստատում են իրենց մասնակցությունը, մասնակից զինծառայողների թվականակը, մասնակցության ուղղությունները և համաձայնում են լոգիստիկ ու վարչական այլ հարցերի շուրջ։ Հրավերի պաշտոնական նամակը ստանալուց հետո Հայաստանի զինված ուժերի երկու ներկայացուցիչներ մասնակցեցին Վրաստանում 2017-ի հուլիսի 10-ից 13-ը կայացած վերջնական պլանավորման համաժողովին և հաստատեցին հայաստանցի 3 սպաների մասնակցությունը միջազգային զորավարժությանը։ Մեջբերման ավարտը։ Այն որ Հայաստանը ևս մասնակցելու է Agile Spirit 2017 զորավարժությանը, այս հուլիսի 12-ին հայտնել էր Վրաստանի պաշտպանության նախարարության պաշտոնական կայքէջը, տեղեկացնելով, որ մեկնարկել է զորավարժության վերջնական պլանավորման համաժողովը, համաժողովի մասնակիցներին ողջունել է զորավարժության հրամանատար գնդապետ Գիորգի Մաթիաշվիլին։ Հաղորդագրությունը ցայսօր արկա է կայքէջում։ Վերադառնանք Վրաստանի պաշտպանության նախարարությունից Ազատության ուղարկած պաշտոնական գրությանը։ Մեջբերում եմ. Agile Spirit 2017-ի ակտիվ փուլի մեկնարկից կարճ ժամանակ առաջ վրացական կողմը տեղեկացվեց, որ հայաստանցի սպաները չեն կարող մասնակցել զորավարժությանը, հրաժարվելու պատճառը չներկայացվեց։ Agile Spirit 2017-ը միջազգային հրամանատարական կայազորային և դաշտային զորավարժություն է, որը նպատակ ունի բարելավել Վրաստանի, ԱՄՆ-ի, ՆԱՏՕ-ի անդամ երկրների և տարածաշրջանային գործընկերների փոխգործակցությունը։ 7 երկրներից ավելի քան 1500 զինծառայողներ մասնակցում են զորավարժությանը, մասնակիցները յուրահատուկ փորձ են ձեռք բերում, թե ինչպես ներգրավվել ռազմական գործողությունների նոր իրականությունում և պայմաններում։ Մեջբերման ավարտը։ Agile Spirit 2017 զորավարժության մեկնարկի օրը սեպտեմբերի 3-ին Վրաստանի պաշտպանական գերատեսչության ներկայացուցիչ Գիորգի Կաչարավան հայտարարել էր, որ Հայաստանը պետք է մասնակցեր զորավարժություններին, սակայն ցավոք սրտի դրանց մեկնարկից մի քանի օր առաջ նրանք հրաժարվեցին այդ մտադրությունից, որն է դրա պատճառը ինձ հայտնի չէ, նշել էր Կաչարավան։ Հայաստանի պաշտպանության փոխնախարար Արտակ Զաքարյանը սեպտեմբերի 4-ին լրագրողների հետ ճեպազրույցում անդրադառնալով հարցին, թե ինչու Հայաստանը հրաժարվեց մասնակցել զորավարժություններին, ասել էր, որ Հայաստանը պաշտոնապես չէր հաստատել իր մասնակցությունը Վրաստանում սեպտեմբերի 3-ից մեկնարկած զորավարժությանը, դա պլանավորված էր, բայց ծրագրերում վերանայումներ են եղել։ Պաշտոնապես, հա, հայտարարված չեղ էր, որ չենք մասնակցելու ենք, հիմա էլ որ ասում են չենք մասնակցում։ Իսկ ցանկացած ծրագրերի եւ գործողության մեջ որոշակի վերանայումներ միշտ էլ հնարավոր։ Դա արտառոց որևէ բան դրա մեջ մի տեսեք, դա սովորական առօրյա զինված ուժերի գործունեությունն է եւ իր ծրագրերի մեջ որոշակի վերափոխումներ կարող է նաեւ իրականացնել։ Հարցին, եթե Հայաստանը իր մասնակցությունը պաշտոնապես չէր հաստատել, ապա ինչու է վրացական կողմը Հայաստանը պաշտոնապես նշել մասնակիցների ցանկում, Արտակ Զաքարյանը պատասխանել էր. Ես չգիտեմ, որտեղից են վերցրել մեր գործընկերները Վրաստանում այդ հայտարարությունը իրականացնելու համար։ Դրա համար կճշտեն համապատասխան ուղակները, հարցի վերաբերյալ պարզաբանումներ կասեն։ Սակայն սա ամբողջը չէ, սեպտեմբերի 4-ի երեկոյան հայտարարությամբ հանդես եկավ Հայաստանի պաշտպանության նախարարությունը, թե Վրաստանում անցկացվող զորավարժությանը ի սկզբանե չմասնակցելու որոշում է կայացվել, և մասնակցության հայտ չի ներկայացվել։ Զորավարժությանը մասնակցելուց վերջին պահին հրաժարվելու վերաբերյալ շրջանառվող շահարկումները անտեղի են։
Վրաստանի պաշտպանության նախարարության երեկվա հայտարարությանը 3-3-օյան հանրապետական կուսակցության գործադիր մարմնի նիստից հետո անդրադարձավ խորհրդարանի փոխնախագահ Էդուարդ Շարմազանովը։ Հայաստանի Հանրապետությունը իր պաշտպանական անվտանգային գործողությունները իրականացնում է պլանավորված։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի առաջին տեղակալը շատ պարզ հայտարել է, որ մենք նման համաձայնություն չենք տվել։ Երկրորդը, աժիոտաժը, որը կա, ես նմանեցնում եմ Փոթորկի փորձի մի բաժակ ջրում, այն էլ պղտոր ջրում։ Միջազգային և անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի ղեկավար Ստյոպա Սաֆարյանի խոսքով 2013-ի սեպտեմբերի 3-ին Մոսկվայում նախագահ Սերժ Սարգսյանի հայտնի անակնկալ հայտարարությունը Ռուսաստանի նախաձեռնած Մաքսային միության անդամակցելու վերաբերյալ 2014-ի մարտի 27-ին Մաքում Ղրիմի արձով քվեարկությունը, երբ Հայաստանի ձայնը գնաց հոգուտ Ռուսաստանի, չնայած պաշտոնական Երևանը նախորոք հավաստիացրել էր, որ ձեռնպա է քվեարկելու, և վերջապես Վրաստանյան այս զորավարժությունից վերջին պահին հրաժարվելը վկայում են, որ Հայաստանի իշխանությունները գտնվում են Կրեմլի ճնշման ներքո։ Սա թերևս մտահոգիչ է Հայաստանի անվտանգության տեսանկյունից, որովհետև ստացվում է, որ Հայաստանը միջազգային հարաբերությունների համակարգում չի կարող դիտարկվել որպես կանխատեսելի և ինքնուրույնաբար որոշում ներկայացնող կողմ, և դատելով անցյալում նմանատիպ այլ անակնկալ և չսպասված և նաև անբացատրելի մնացած որոշումները, համենայն դեպս Կրեմլը ուզում է այն աստիճան նվաստացնել, որպեսզի այդ երկրների հետ արևմտյան որևէ գործընկեր ինքնուրույնաբար գործ չբռնի, մտածելով, որ այդ երկրների, այսպես ասած, տերը և տիրակալը Կրեմլն է։